Hello everybody. Մենք սկսում ենք թվով 12-րդ ու ասեմ, որ միջև 20 ամեն օր մեկական լինում, մեկական լինելու է ալիքում։ Դրա համար բաժանորդագրվեք, սեղմեք զանգակ, եթե այդ անդեր գործողությունները դեռ չեք արել, իսկ մենք գնացինք։ Ամերի, ես ի՞նչ կրուտո ես օրևս։ Չի։ Ասեք, ես ռեփ կարդաս։ Հա։ Ռեփ ես կարդալու բալես։ Ու ես ինքան խաղում եմ։ Ja, es sind da. Also, ich bin da noch dran. Այո, այդ մանումենտի ֆրիկով է շահել լուս։ Ասեմ, մանումենտի ֆրիկները քո թվերին, կարի մեր ախի թվերին մանումենտի ֆրիկ գույցուն ունի։ Եվ հավանաբար դու էլ հենց ընդեղից ես։ Վայ, 8 միավորով շահել են։ 8 միավորով իջել է, ճիշտ է, մամ։ Մամ, ո՞վ չի եղել 5-ով արդեն հաստորեն։ Բարի։ Ես ինչ եք անում, ոստը։ Ժող։ Ժողով։ Հա, բալը, սպալում է, չստին։ Տենում են։ Բալը սպալում է։ Բեսոր վասեղանով է հավաքելու։ Կերի։ Մեր տան կնիկը։ Ես։ Չէ, մեր տան տղեն ջահել։ Ահա։ Նա ինձ սրպա պատկերես նկով։ They ask you how you are, you just have to say that you're fine when you're not really fine, but you just can't get into it. Ova աշխարհի ամենադեդիլը։ Դու ախորեն պայքարում ես, ես չեմ ջոյով ախորեն։ Ո՞տեմ են պայքարում։ Յա! Այնքան է ճիշտ։ Բալես, ես խես թիթիզացել։ Ցավ, կամանց վիդեո ենք նկարում։ Ահա, բալես։ Կողա, լա։ Ֆոտոյա։ Ապրես վալես։ Բերի, խաղում եմ, բալես։ Ֆոտոներ անայո։ Չեղ, ապ, չլեմ։ Էլ ինչի՞ ձեր բողոքում լուսո։ Բանովի տակ հագնում եմ։ Օրը 10-ը բանովի։ Որտեղ մրցած ես բողոքում լուսո։ Ապրես։ Բայց զուտ, ինչքես դկարում փռում ես լուսո։ Էն մեր 50 դրամով ձիով կարքը չի հիշում ես, որ գալիս են մեր հայատ։ Որ Թերեզիկ ենք հարուստ էին իրանք։ Միջև գիշերը։ Հա, մամ, հիշում ես, մամ։ Մամ, որ մեր հարուստ հարևանները շատ փողին տալիս ու իրանք երեխեքը ձիուց չի հիշում։ Ես էլ փողը չէի նստում եկել։ Էլ մի լավ, մի արդարացի, որ դու աղքատ եք եղել։ Հիշում ես, ինչ փող գզիկ էր, մամ։ Ո՜, Երիկա։ Հիմա որ լեզուները իրանք։ Այ, ինչ բախինում է մենակ նստել, աղքատ չենք եղել։ Մամ, մամ, մամ։ Աս, աս, աս։ Այսօր երեխեքին հեծանի վեք, չէ՞ առնում։ Այո։ Հա։ Կլինի ես էի մասնակցություն ունենամ, խնդրում եմ։ Մեծ մեծ 1200 գրամ։ Ո՞տես աղջի, 1005 էր։ Պապ, դու ինչքան փող ես տալու։ 1200 գրամ։ Այս երեխը կպած ձեր տան փողեր է հավաքում։ Պասակ մի կան դրա մեջ, չէ՞ ասել, չենք ասել։ Կասել, որ 1000 գրամ։ Այդ բիբարը կբերես։ Ավակ կծուն։ Վայ, իրա հետա քիր բան կատար, ի՞նչ բիբար, բիբարում ապե։ Դա ես ինձ կարտես։ Չէ։ Չորը քնի դառա, ո՞ն մանն է ինչքան քեզ ասա, չեմ ուզում, չեմ ուտում։ Ադատում եմ լավ։ Լայն տարած ցայմ չէ։ Փռալու զավա իրանցի փռացի, փռացի։ Ինչ։ Գնացիկ։ Լոլոլոլո։ Ես ինձ եմ գալու։ Բացի դու ծիստ ավոցես բալկոնով անցնելու։ Բամ չեմ գալու։ Գնացիկ, գնացիկ։ Օպ-օպ-օպ-օպ։ Չուկ չակ չերեք չակ։ Գնացքնես լանում։ Չուկ չակ չերեք չակ։ Գնացքնես լանում։ Չուկ չակ չերեք չակ։ Չուկ չուկ։ Կոնե թույնա ծա բալես։ Ինչ ասում։ Էս դեպիլը բաբշե ուղեղ չունի։ Այս, որ հետո մոտին պիտի կանգնեի։ Տալես։ Մաման շատ խնդրեց, տվել եմ ձեզ, որ դասերին գոնե կարելաս մասնակ ձեզ։ Տան փողոտուր։ Դու լավ չէ, Երիկա, կովա գիտես բանա։ Խոզուկ կասա եմ։ Այն չէ, ես կանգ եդ երկում։ Լուսո։ Բայց խնդրում եմ, տան փող չուզի։ Կամերա ռեկ եմ տալի, ասում եմ ամբողջը դուր։ Կ
կարամ պրոստ իմ առած շատ վրան լինի, վրանի մեջ եթե կրծքի պրոբլեմ չունեք։ Իսկ ձեր տանը կա մարդոր կրկնակի վատ համզվածեղ սարգի ամգլազոգը։ Այդ մամային պիտի նկարի։ Մամ։ Տոխտ։ Այ դախ։ Ուրախը գիտեն չես խապում ձեր գեղի տորտը ձվածեղնա։ Լուսո, ես ասում Հակոբ ինչի տա սիրահարվել։ Այո։ Հայատում կարելու ձվածեղ իչ սարգում, չէ։ Բենց տեսավ սիրահարվեց։ Բայ ապսեմ տա։ Բալես գիտես պապատ մամա ինչին ա սիրահարվել։ Ինչին դե ասա։ Ոչ։ Մերի։ Մերի։ Սենա շուշի։ Չբոքսես, դուս խնդրում, չբոքսես։ Տեղից է մի ատամն է ընկա։ Մալադես Նարեկի ատամնաշարին, որ դիմանում ա քո ձեռը լուս։ Շատ ամուր է։ Նարեկ, ինչ ես անում, Նարեկ։ Լվացվում չի երևում։ Չէ, չի երևում, լվացվում ես։ Գլուխը տավ է լավա, լավանայք կամ քոր է երևում։ Խիվ ալ ես։ Դու տես լավ քո մազերն անց երկարը։ Յո, նենց քոնը քիչ երկար։ Դե ոպա կախում այ ուլը։ Ուլը ինքը տես, այ չախ։ Ասեց ինչ չախ։ Քաշի։ Բալես, Նարեկ, տես մեզ մաման ոնց ա պատրաստում, ճիշտ ա տանում են անտառ ձեզ կորցնեմ, բայց ուզում որ սիրուն կորեք։ Գիտեք այսօր քո տատին որ ա քեզի տանելու։ Ուր։ Տանելու ա կորցնելու ա հրեշտների անտառ։ Դուք անտառ ունեք, Բալես։ Անտառ եք առել իմ աղջիկ։ Ուրեմն գնալու ենք կարին հավաքելու։ Խի խոզես։ Այո, ոչ թե քոպես։ Մերի մի հատ որ ձմեռը սոված չմնաք, Բալես։ Իրա շալվարն է իջավ։ A few moments later. Բարև բոլորին, ուրեմն Հևան որոշել էր մի հատ այնպես վլոգ նկարենք, որ ոնց որ ամեն մեկը սարկում է դիմացինի չսիրած ուտելիքներով ինչ-որ ճաշ, ու այսօր այնպես վլոգ պիտի նկարենք ցենք իրալիք, ես էլ ասի շուստրի եմ, ինչի՞ չէ, ես էլ նկարեմ իմ ալիքի համար, դրա համար բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակ, իսկ մենք գնում ենք արդեն սկսելու։ Ոյ, արևս, վերեցի քո կերը։ Ես չափ։ Սխտոր, սխտոր։ Այ քծի, որ առնեի, հիմա ես էլ չէի բերի։ Հա։ Մանուվենտո հլավ իշտեմ, հա, այդ։ Այո։ Աղջիկ, ես խունջիկ գալիս։ Քեզ։ Աղջիկ։ Ճիշտն ասած, իրենք պատրաստվում են։ Ինձ ասում են, որ ես կանաչի դիմանամ։ Բայց ինձ թվում է կանաչին օգտակար է չլվացած, ասենք հողի մեջ ինչքան միներալներ կան, որոնք պարտադիր են օրգանիզմի համար։ Եվ քո օրգանիզմը երկար պակաս էր, չէ՞։ Բաղադրավոր խոհարար եմ իրականում։ Դա է ինձը, իմպրովիզ։ Դե դրամա քո առաջին ինտերեսովից մեռով։ Դու ինչ ես պատրաստելու, Եվա։ Ես այսօր պատրաստելու եմ մի ֆավորի երթեք չեմ պատրաստել, բայց YouTube-ում նայել եմ, ունեն լավ ռիվյուներ։ Իսկ որ խնդրեմ դոշե ծփակ ես, գյուերը պակասում։ Ահա, դες լավ է։ Շատ, շատ։ Դու ինչ ես պատրաստելու։ Որ իմանաք ես ինչ եմ պատրաստելու, ես էլ չգիտեմ, ուսա կզանգեմ մամայից ճշտեմ։ Մամ։ Համես ամալոտում ես ստել դրած։ Անջատես, հարազատ մերս վրես անջատես։ Լավ, ես պատրաստել եմ խաշած ձուկ, մեջը շատ յուրատու բաղադրիչներով, խնձով։ Դիան որ ձկը խնձորի չի երկում, բայց մամուն ասեց, ահոսի դեց է լատի։ Մամնա իմ այն ձեմը ձուկ կա դրած, ինչ եմ անում իրեմ։ Այստական շնչարը ձուպած։ Ես չեմ ուտել է ձուկը։ Բայց է խոմաչ։ Այյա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 յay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 
որը լավ մաքրեմ լվամ։ Համ հետո ինչ լվացինք հետո։ Ահ կարմիր բան է։ Ապրես, ահո կարմիր բան։ Հետո ինչ որ ասեցի, ես ուտումները։ Իրապիվշին դնեմ մեջը։ Ասում արդյոք ինչ չես իրում։ Ոքե։ Ես մեր ապրում եմ իրապիվշին մասին։
Նայք ժողովուրդ, գալիս եմ տուն ու հերիքչի դուռին վրա փակե գնացել եմ, միաթել այս երեխեն ալարմա բանալին բերի տա։ Ան, հասկանալի չեմ ասում։ Դուր, շնորհակալություն, ինչ պիտի վճարենք։ 100 դրամ։ Պոլես լուրջ, եթե կան էժոն ես առակում, կարան տամ խաղեր ես է առակ ես։ Էլ տենց կարջ հակնվես, ամոթ հա։ Ոնց կարա հայ աղջիկ իրան թույլ տա տենց կարջ հակնվի։ Ինկ այս ենց հակնվեն, ոնց կարա իրան թույլ կա հերիս չուրքերը։ Հոս չի բոլես, նա իմնասկիներն ավ հետներ։ Նա իմնասկիները բոլ չի երևում։ Ոտո չես հակե, բալես, դրամաբանի։ Ոչ։ Իսկ իմը նա իմ կատուներով նասկիներն է, որը կարակ պատվիրեք արդեն։ Լիսիրունա պիսյաներս, պիսո։ Հաղե, ծիր այդ դմբո։ լուսո։ Այսօր շատ տիգրովկա ես։ Իմ սրտի գազան։ Եթե ասիք միտերսես այսօր շատ ճաշակով ես կարգտվ է հաստատ իմ առած շոր է։ Ես կես ընձ ապուշոր չի արդելուս։ Իմ նամյոք է լի մամ։ Իսկ շորը բրենդը կներկայացնես դուրս։ Որ քո պատվերը կա կասեմ։ Հագուստի աշխարհ։ Զարա, այն նկարի մոտիկից։ Ոշիկներն ապրում են ամփոփած Զարա։ Երևի Զարիկ ավելի շատ։ Արի նկարի ասեցի։ Ոչ։ Այդ երևի Հագուստի աշխարհից միամիտ բերել թողել են Զարա ու Լուսո։ Ասեն կսատկեմ նորեն այն նոր դիշնչա դիմակով բան անեն Լուսո։ Ապրես լավ է։ Այդ է բալես կլի մի քիչ հեռու սատկես։ Նայ հրաժարվում են որ նկարեր, որտեղ ասում են իմ երեխեքը շատ դաստիարակված են դուրս գալիս։ Լուսով ոնց որ երեխեքի դաստիարակությունը իմ ադնակլասնիկի պարոլը լինի, մոռացել ես։ Նայ ջան, լեկս, դա մերի սո խելոք։ Լուսո լավ ասի, չպարտես կայնի նայու։ Ինչ ասեմ, ասա։ Թուրքի չեն ծեծում, այ շուն, որ դենց է պարտ նայում ես։ Ապրես, ապրես, ապրես։ Մամ նկատել ես, որ դու մեր բոլոր կադրերում անթոդ գազոջախի դեմն ես։ Այդ ես ամողջում եմ գազոջախի դեմը, որովհետև Ինչքան կապնվել ես հետը, մամ։ Ինչքան ճաշես ուզում, մաղ չի տալ։ Շատ ուրախ կլինի, որ գոնե երկու հոգի ու բանում։ Այդքան դատին հոգնում, չէ՞ տողի մի օր նստի։ Բալես, որ դուք չգաք, չի հոգնի։ Գերակ։ Ինչ արում։ Կամ ես քեզ սիրում ուզում եք երեք տամ, ես։ Դու գալես այդ անջատը սուղակի կարգնես նայես ինձ։ Չէ, ողջիզ։ Տղից տամուքս լավ չի։ Այ, ես մի խփի։ Ոգես կադրեր եմ նկարում, ասես տխուր երաշտություն կդնենք դաս թաղծած ու քո մտքել։ Ինձ այն որ բան, բանի պես։ Ոն ասեց ծնվածների պես, որոնք միշտ մտածում են։ Ես մեջ լավ կփաթոթես ուտամ։ Զզվեցրեց այս լակոտը։ Ինչ հետ լավ։ Իսկ դու մտածում ես, հախ, հերիք հա խփես, աղջի բաքսյորների ընտանիք, հա։ Սոսում խիա վատ նկարում, գույները խախտել էի։ Ապարատի գույներին էլի ձեռը։ Վրա դիտի պարս չի օր։ Այո, երեքից վրա եմ գցում։ Երեխեք, կամերան գցում եմ ձեր վրա։ Մա մեր վիճակը այսքան վատ է, որ մենք 3 օր մակարոն ենք ուտում։ Այդ մակարոն։ Վերմիշել լուս ավելի վատ։ Դու ամոթք ես։ Ուտենու ես օրվա մեջ դաժե մի անգամ ենք ուտում։ Այ ալարկոտ, որ ալարում ես մի հատ հասերեք կոշիկ հագնես, որ բաղը չեմ ես որ ընտանիք պահես, արա երեխացանես, ոնց ես անելու։ Քո հետ եմ խոսում, այ շիմպո։ Բայց ի՞նչ լավ մականում մտածեց երեխեքի։ Շիմպանզեի կուտակական բազմակը շիմպո։ Մերի ջան, հելիքա։ Ամոթք ես։ Ձեզում եմ խոսում։ Խալիչի հետը վսա։ Մի խոսա հետը։ Անուղելի, դու ես ուղվածնես այ շեղ։ Ինքդ է շեղը։ Բայց մարդ կա ինքը անկում չի։
Ահա դուք լսում եք մարդկային կյանքում քո կյանքում մարդ կա մերի Ալո մերի քո կյանքում մարդ կա բալես Կյանքում բոլոր մարդիկ լավ են մենակ փոպես անուղելի մարդ չկա ասեմ լավ մարդի հետ որ սովորես բաղը կացամ Վերջացիր բալես դե գնա Լսա Նարեկ Լուսա Մերի եւ Մայր Չքվեք Այսօրվա համար այսքանից դուք մեկնաբանությունում գրեք թե ձեր տնացիկից ով է ամենաշատը ձեր ներվերի վրա ազդում Եթե ոչ բոլորը